հարգելի գաղափարակիցներ, քիչ առաջ տեղեկատվություն ստացանք, որ բերման ենթարկվելուց հետո այժմ կալանքի են տանում Սրբազան հորը։ Հիմա մենք հանգրվանել ենք մի իրողության, երբ Հայաստանի Հանրապետությունում ունենք ապօրինի ազատազրկված երկու Սրբազան հայրեր և երրորդը տարվում է նույն կարգավիճակի։ Առավոտվանից իրավապահ մարմինները իրականացնում են գործողություն։ Ինչու ենք հիմա մենք կանգնած այս դատարանի բակում։ Կանգնած ենք այստեղ, որովհետև ապօրինաբար ազատազրկված է Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը ապօրինաբար ազատազրկված է, որովհետև այնքան քաջություն ու համարձակություն ունեցավ, որ երբ հատեցին իր կարմիր գիծը դիպան եկեղեցուն, նա կանգնեց ի աջակցություն մեր հայկական ինքնությանը և հայ առաքելյաց եկեղեցուն։ Հիմա այն ընթացքում, երբ 2 օր է մենք դատարանի բակում ենք, և դատարանի բակում ենք, որովհետև հերթական անգամ փորձում են երկարաձգել պարոն Կարապետյանին անազատության մեջ պահելու իրավիճակը, կալանքը, երբ կալանքը ընդհանրապես հարիր չէր որպես խափանման տեսակ այս իրավիճակին, չէ որ մենք իրավական պետություն ենք։ Իրավական պետությունում խափանման մի շարք միջոցներ կան։ Կա գրավ, կա վարչական վերահսկողություն, կա տնային կալանք։ Իսկ այսօր մի իրողությունում ենք, երբ սրընթաց կոռելացիա ենք տանում, աճում են հանցագործության տեսակները, ոչ միայն տասնյակներով, այլև տոկոսային հարաբերակցությամբ ու բոլոր հանցագործությունների մասին է խոսքը։ Երբ մարդասպանության մեջ մեղադրվողները, մարդու առողջությանը վնաս պատճառված մեղսագրվողները կրում են այլընտրանքային խափանման միջոցներ, օրինակ տնային կալանք, իսկ մեծանում բարերարը, Սրբազան հայրերը, զոհված, նահատակված հերոսների ծնողները գտնվում են կալանքի տակ։ Հիմա մենք եկանք այն պատճառ հետևանքային կապին, որ հարձակման, թիրախավորման ենթակա է մեր հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին։ Պարոն Կարապետյանը ապօրինաբար ազատազրկված է, որովհետև աջակցություն հայտնեց մեր եկեղեցուն։ Այսօր առավոտյան շուրջ 2 օր տևող դատավարությանը զուգահեռ կրկին հարձակման թիրախ դարձավ եկեղեցին և առավոտվանից ապօրինաբար բերման չեն ենթարկվում, առևանգվում են մեր հոգևորականները։ Իմ գործընկեր փաստաբանները առավոտվանից փորձում են իրացնել իրենց պարտականությունները և փորձում են մուտք ունենալ դեպի առևանգված հոգևորականներ, որոնցից մի քանիսի տեղը ժամերի ընթացքում չէին բացահայտում իրավապահ մարմինները։ Այսօր կրկին ընդգծեմ, երբ սրընթաց աճ է գրանցվում թմրանյութերի շրջանառության բնագավառում, այդ նույն իրականության պայմաններում խուզարկություն են հենց հիմա իրականացրել մեր եկեղեցիներում։ Հիմա բոլորիս մոտ հարցադրում է առաջանում, որն է մեր կարմիր գիծը, որն է հայի կարմիր գիծը, որովհետև յուրաքանչյուր մարդ այս հարցադրումը այսօրվա իրականության պայմաններում պետք է աներ։ Իմ կարմիր գիծը 2019 թվականին հատվեց, երբ վարչապետի կոչով շրջափակեցին մեր դատարանները։ Դատարանների շրջափակման հետևանքով է, որ այսօր մենք կրկին կանգնած ենք այս դատարանի բակում, որովհետև դատարանների շրջափակման կոչ անելով և չստանալով իրավական, գնահատական և պատասխանատվություն այդ ապօրինի գործողության համար, մեր դատական իշխանությունը այսպիսի անկում ապրեց։ Ստեղծվեցին երկակի ստանդարտներ, ընտրովի արդարադատություն, և դա է պատճառը, որ իրավունքի գերակայությունը այսքան նահանջել է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ դա է պատճառը, որ այսօր տասնյակ քաղաքական բանտարկյալներ կան մեր երկրում։ Քիչ առաջ միջազգային իրավունքի հեղինակավոր մասնագետ պարոն Ամստերդամը խոսեց ընթացող իրադրությունից։ Պարոն Ամստերդամը ըստ էության ևս իր վերջին հիանալի ասուլիսի արդյունքում դարձավ այսօրվա իշխանության թիրախը, քանի որ ըստ նրանց
Նա փորձում է հարձակում գործել Հայաստանի Հանրապետության վրա։ Կրկին մանիպուլացնում են հեղինակավոր իրավաբանի խոսքերը, հեղինակավոր մասնագետի խոսքերը։ Ինչ էր ասում պարոն Ամստերդամը։ Մարդը մոտ 45 տարի ունենալով դատական պրակտիկա տարբեր երկրներում, հենց քրիստոնյաների իրավունքների պաշտպանության հարցերում եւ քաղաքական բանտարկյալների հարցերում, ընդգծում է, որ երբեք այսպիսի իշխանության, այսպիսի բառամթերքի, այսպիսի հակաիրավական գործունեության հետ գործ չի աղերսվել։ Եվ հիմա մեր խնդիրն է այս իշխող ուժին բացատրելու, որ իրենք Հայաստանի Հանրապետություն չեն, իրենք ժամանակավոր նշանակված պաշտոնատար անձինք են, ովքեր ընտրվել էին իրականացնելու կոնկրետ պարտականություններ եւ կազմակերպելու մեր հայրենակիցների, մեր հայերիս կյանքը։ Եվ իրենց ժամանակը, ժամկետը խախտված է, որովհետեւ գալով իշխանության յուրաքանչյուր ուժ ներկայացնում է կառավարության ծրագիր։ Կառավարության ծրագրում տրված էին հստակ խոստումներ։ Օրինակ, Արցախի ինքնիշխանությունը, Արցախի անվտանգության ապահովումը, սոցիալ-տնտեսական բեռի թոթափումը։ Այսօր այդ խոստումը ընդ որում այն պայմաններում, երբ կրկին գործող փաստաթղթի մասին ենք խոսում։ Այս պահին կա կառավարության ծրագիր, արձանագրված պարտականություններ եւ այդ պարտականությունները չեն կատարվում։ Հետևաբար խախտված է օրվա իշխանության եւ ժողովրդի միջև քաղաքացիական պայմանագիրը։ Այս պահի դրությամբ շարունակվում է թիրախավորվել եւ հարձակումների ենթարկվել մեր եկեղեցին եւ մենք հայերս այսօր գտնվում ենք այստեղ Բաքվում, ընդհանրապես սոցիալական կայքերի միջոցով փորձում ենք մեր անհամաձայնությունը հայտնել տեղի ունեցողին։ Այսօր առավոտվանից կրկին ընդգծում եմ, մեր հոգեվոր հայրերի առևանգումը պետք է լինի հերթական կարմիր գիծը, որը հատվել է։ Հիմա մենք իրավական գնահատական ենք տալու եւ պահանջելու ենք արդարադատություն։ Այժմ Սամվել Կարապետյանի նկատմամբ մեղադրանքները այդ նույն կոռելացիայի համատեքստում տասնյակ էջերով համադրվել են։ Ընդհանրապես, պարոն Կարապետյանը մարդ է, ով այս տասնյակ տարիների ընթացքում գտնվել է հայ ազգի կողքին։ Ստիպված հիմա իր մերձավորները փորձում են գույքագրել այն բարեգործությունները, որոնք երբևիցե չեն հնչեցվել, որովհետև իրական բարեգործությունը դա չբարձրաձայնված բարեգործությունն է։ Եվ դրա արդյունքում մոտավորապես հսկայական ահռելի գումարի չափի բարեգործություն է գույքագրվել։ Եվ մարդը, որ շուրջ մեր պետական բյուջեի քառորդը կազմող գումարի չափով ներդրում եւ բարեգործություն է կատարել մեր երկրում, այս դատարանում նրան մեղադրում են փողերի լվացման դրվագով։ Սա ուղղակի վիրավորանք է մեր ինտելեկտին, որովհետեւ այդ չնչին գումարը նա ինչպես կարող էր ըստ էության հանցակազմի համատեքստում շրջանառել, եթե անգամ այս մարդը որևէ իրավիճակում Հայաստանի Հանրապետությունում պետական պաշտոն չի զբաղեցրել։ Այսօր մենք հայերս գաղափարակիցներով, իրավական համայնքով, տարբեր մասնագիտության ներկայացուցիչներով հակակոռուպցիոն դատարանի բակում գտնվում ենք, որտեղ քննվում է Սամվել Կարապետյանի նկատմամբ խափանման միջոցի երկարաձգման հարցը։ Մենք այստեղ ենք ի զորակցություն պարոն Կարապետյանի, ով տասնամյակներով եղել է մեր հայերիս կողքին։ Ու կրկին այս կարգավիճակում է հայտնվել մեր հայերիս ինքնությունը պաշտպանելու պատճառով։ Հիմա ժամանակն է, որ մենք եւս սատար կանգնենք պարոն Կարապետյանի եւ սատար կանգնենք առաջին հերթին մեր ինքնությանը, որովհետև թիրախը եկեղեցին է եւ այսօր իշխանությունը ցույց տվեց, որ իրենք շարունակելու են հարձակումները եկեղեցու նկատմամբ։ Մենք պահանջում ենք արդարադատություն արդարներին, մենք պահանջում ենք, որպեսզի մեր երկրում վերականգնվի իրավունքի գերակայությունը եւ մենք պահանջում ենք, որ ձեռքերը հեռու պահեն մեր եկեղեցուց։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, արդարություն արդարներին
եւ ձեռքերը հեռու հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուց ու հայի ինքնությունից։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։